Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, իսկապես չափազանց կարևոր օրենքներ են այսօր քննարկում ազգային ժողովում, եւ ես ակամայից հիշեցի այս կողմում նստած մի գործընկերոջ, ով 14 անգամ առաջադրվել էր պաշտպանության հանձնաժողովում որպես հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում, եւ ես հիշում եմ ինչպիսի ջանասիրությամբ էին նրանք պնդում, որ այդ գործընկերոջ ընտրվելուց հետո մի ամբողջ համակարգում սկսելու է ռեֆորմներ։ Իհարկե շատ ես ընդհանրապես տարօրինակություն չեմ տեսնում այսօր ընդդիմության բացակայության մեջ այստեղ։ Ինչի, որովհետև նրանք չեն եկել ինչ որ բան բարելավելու, նրանք չեն եկել ինչ որ բան շտկելու, նրանք եկել էին բնականոն աշխատանքը խաթարելու, նրանք եկել էին խանգարելու, ռեֆորմները թույլ չտալու եւ այլն, եւ սա արդեն ձախողված օրակարգ է իրենց համար։ Եվ պարոն Ռուբինյան, որ հարցնում եք մեր գործընկերներին, օրինակ ուր է ընդդիմությունը, փորձում եք, ես վստահ եմ, որ իսկապես փորձում եք իմանալ ուր է ընդդիմությունը, ես կարծում եմ, որ ընդդիմադիր մեր գործընկերների մի մասը ինչ որ վայրում սամակատ է քշում, մյուս մասը հեծանիվ է քշում, մի մասը ինչ որ վայրում նարդի է խաղում, մյուս մասը ըստ ժողովրդի մեջ հանրության մեջ տարածված լուրերի խաղամոլությամբ է զբաղված, եւ մենք արդեն այս ընդդիմադիր գործունեության, ընդդիմադիր շարժման վերջում նաեւ ստացել էինք տվյալներ, որ ազատության հրապարակը, Ֆրանսիայի հրապարակը դարձել էր խաղամոլության յուրահատուկ օրան, ցավոք սրտի, եւ ես վստահ եմ, նրանք զբաղված են նմանատիպ գործողությունների վայրերում, պետք է, ես կարծում եմ, որոշ ընդդիմադիր գործիչների փնտրել, միգուցե գտնենք։ Շնորհակալություն։